2011 թվականը այդ կարելի ասել որոշ չափով եւ ճգնաժամային եւ հետ ճգնաժամային տարին զբաղվածության պետական ծրագրերի շրջանակներում մենք ունեցանք որոշակի հաջողություններ եւ միանշանակ բոլոր հաստատված 6 ցուցանիշների գծով ծրագրերը ամբողջությամբ կատարվել եւ գերակատարվել են առավելապես բարձր ցուցանիշ եղավ խորհրդատվություն ստացած անձանց թիվը որը կազմեց շուրջ 206000 կրճատվեց գործազրկության մակարդակը տարեսկզբի 7.3%-ի փոխարեն տարվա վերջմային կազմեց 6.9%։ Ամենակարևորագույն ցուցանիշներից մեկը դա զբաղվածության պետական ծրագրերում ընդգրկվածների թիվն էր, որը կազմեց շուրջ 37000 անձ եւ ծրագիրը կատարվեց 113.7%-ով։ Էական է նաեւ, որ մեծացավ հատկապես երիտասարդների ընդգրկվածության աստիճանը եւ աշխատանքի տեղավորվածների մեջ եւ նաեւ զբաղվածության հատկապես ակտիվ ծրագրերում։ Իհարկե, աճել է նաեւ համագործակցող գործատուների թիվը եւ բնականաբար թափուր աշխատատեղերի թիվը, որոնք լրացվել են անմիջապես զբաղվածության պետական ծառայության տարածքային մարմինների կողմից աշխատանք փնտրողների ուղեգրման արդյունքում։ Ենք ունեցանք շուրջ 11315 աջակցություն աշխատանքի տեղավորման հարցում, որը նախատեսված ցուցանիշը 8800-ը գերազանցեց։ Հաջողությամբ իրականացվել են 6 աշխատանքային տոնավաճառներ, շատ ակտիվ մասնակցությամբ եւ գործատուների եւ աշխատանք փնտրողների, եւ մենք ունեցանք 2 անգամ ավելի շատ աշխատանքի տեղավորում, քան նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ կազմակերպած 6 տոնավաճառների արդյունքում։ Գործազուրկների թիվը կազմեց շուրջ 80000 կամ 70500 անց։ Շարունակում է մնալ աշխատաշուկայում առաջարկի եւ պահանջարկի անհամապատասխանությունը եւ բնականաբար միջոցառումներ պետք է ձեռնարկվեն այդ անհամապատասխանությունը հնարավորինս կրճատելու ուղղությամբ։ Նման հիմնախնդիր է գյուղական բնակավայրերում աշխատանքային ռեսուրսների թեր զբաղվածությունը եւ հատկապես երիտասարդների զբաղվածության հարցը։